Տավուշից ձեզ ներկայացնելու Տավուշում ստեղծված իրավիճակը։ Օրեր շարունակ Տավուշցին համառ դիմադրություն է ցույց տալիս ճշտամուն եւ այս ապիկար իշխանություններին։ Տավուշում ստեղծվել է դիմադրություն հանուն Հայաստանի եւ հայ ժողովրդի։ Մեծից փոքր կանգնել են իրենց սրբությունը, շիրիմները, իրենց տունն ու հայրենիքը պաշտպանելու համար։ Ցավոք, իշխանությունները նորից էլի իրենց ադրբեջանցի գործընկերների հետ հացավոր համաձայնության է եկել և Տավուշի առաջնակիցը բացում են, ոչ միայն բացում են Տավուշի առաջնակիցը, այլ մեր հայրենիքի առաջնակիցը։ Սիրելի հայրենակիցներ, նորից եմ կրկնում, օրեր շարունակ պայքարել է Տավուշցին, հիմա էլ, այս պահին, հենց հիմա փակված է Հայաստան մտնող ճանապարհը, հենց հիմա Բագրատաշենում Տավուշցիները կանգնել են ամուր, բայց ես այստեղ ուզում եմ ձեզ ներկայացնել նաև այն, որ այս օրերի ընթացքում, այս պայքարի ընթացքում Տավուշցինին խոսքը ասել է։ Սիրելի հայրենակիցներ, մենք այսօր այս ստեղծված իրավիճակը, որ ստեղծվել է, դա հետևանքն է, որ 15 թվականից սկսած մինչև 2023 թվականը թշնամին իր ծրագրերը իրականացնելու մեջ հետևողական գնացել է և այս ծրագիրը կասեցնելու համար մեզ պետք է միասնական համախմբվենք և կարողանանք թշնամուն ընդհանրացումը կասեցնել։ Այսօր Տավուշի թեմի առաջնորդ Բագրատ Սրբազանի գլխավորությամբ ստեղծվել է դիմադրության ճակատը և իմ կոչն է նաև ձեզ, սիրելի հայրենակիցներ, նաև Տավուշցիների անունից եկել են, որ այդ կոչը փոխանցեն, մենակ չթողնել Տավուշցուն, Տավուշը թիկունքն է, Տավուշը ամուր հենարանն է, Տավուշը մեր դարպասն է։ Ես այսօր, որ եկա այստեղ Տավուշցի միտին, ինձ խնդրեց, որ փոխանցեմ, որ այս ամենը նաև հետևանքն է, որ Արցախը ընկավ և մենք բավարար աջակցություն ցույց չտվեցինք արցախցիներին, բայց այսօր եթե ինքնի Տավուշը, ապա դա վերջիներն է լինելու հայ ժողովրդի։ Սիրելի հայրենակիցներ, ես համոզված եմ, որ միասնական ջանքերով, մեջ-մեջքի տված, ուսուսի տված կկարողանանք կանխել այս գործանարար ընթացքը և կկարողանանք նոր լուսավոր էջ բացել հայ ժողովրդի համար։ Համոզված եմ, որ միասնաբար, միասնական ջանքերով կկարողանանք հաղթահարել մեզ բաժին հասած փորձությունները։ Շնորհակալ եմ։